Այսօր, սիրելիներ, ոգեկոչում ենք Հայոց ցեղասպանության 110-րդ տարելիցը։ Ոգեկոչում ենք Արցախում մեր ժողովրդի զավակաց հանդեպ իրագործված ցեղասպանական գործողությունների, արցախյան կորուստների ցավը մեր սրտում։ Ծիծեռնակաբերդի նվիրական այս բարձունքին մեր հոգևորականաց եւ մեր ազգի զավակաց հետ միասին աղոթք վերառաքեցինք առ Աստված, հայցելով, որ Տերը զորացնի մեր ժողովրդին, իր հոգու ցավն ու տրտմությունը եւ տառապանքը ուժի վերածելու, հաղթահարելու մեր կյանքում առկա դժվարությունները եւ նորանոր իրագործումներով շենացնելու հայրենական մեր երկիրը եւ կերտելու մեր ժողովրդի պայծառ ու լուսավոր կյանքը։ Թող Աստված օգնական ու պահապան լինի ազգիս, հայրենաշինության իր առաքելության նվիրական ճանապարհին։ Տիրոջ սերը եւ ողորմությունը այսօր եւ միշտ թող ուղեկից լինի ազգիս հայոց։ Վեհափառ, այսօր Նիկոլ Փաշինյանը դատապարտել է Թուրքիայի եւ Ադրբեջանի դրոշների այրումը եւ հետեւողականորեն Հարցազրույց չենք տալիս, ասել ենք այլ առիթներով եմ։ Մեր ուղերձը, մեր ուղերձը, մեր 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 ուղեր Ցեղասպանությունը ժխտող հայտարարություններ են հաճախ Կլսեք, կլսեք, կլսեք ինձ։ Մեր ուղերձը քիչ հետո ուղղելու ենք մեր ժողովրդին հընթացը Սուրբ Պատարագի Մայր տաճարից։